Դատված։ Ոչ։ Հանրապետն է շարժում կանգնած ուրի արդյունքում են բանական։ Ոչ։ Օվազի կոմիսարիատի հաշվին գնացել դոսա բարոյական դասընթացների։ Ձերքեն բարձրացնում բարձր։ Շատրի։ Տաշուկտին։ Ում հայրը կամ մայրը մահացել է, ձերքա բարձրացնում։ Ինչ չի ասում, չէ՞ ինչ ասում։ Ո՞վ մահացել է։ Ինչի՞ զուգահեռ ռաշնա սովիրած շոստն բարձր։ Տասը տարի լրացած։ Քուր ես բայց ես ես ծախի վրա։ Ո՞վ մահացած։ Հա։ Տասը տարի լրացած քուր ես բայց ես ո՞չ։ 2000 աշխատող ունես։ Բայց ո՞վ մահացած։ Ում հայրը կամ եղբայրը։ Պատերազմի ժամանակ կամ զինվորական ծառայության ընթացքում լով էր մահացել, վիրավորվել և անդացել հաշմանդամանդացել Խոշակաստանում։ Շատ էր դեռ։ Ում արմենվրա դաշվածքը։ Ձեր եք բարձրացնում։ Ում անազգային կարտակով դաշվածքը ունի, որ մոտիկանում ամենաշատը դաշվածքն է։ Ձեր ուղղ գնանք ուշանում